Ինչու այդքան մտած թուրքական մշակույթը մեր մեջ? Ինչու? Երբ Հանրապետության մեծամասնությունը ժամը 5-ին միացնում էր Բաքվի ռադիո, դա բարձր մշակույթի չէր. Երբ մեր բոլոր գետերը, մեր անտառները աղտոտված էին, ֆինանսների նախարարը Չերչիլին բերում է բյուջեն, կառավարության և այնտեղ չկա մշակույթը, Չերչիլը արդեն իսկ ուրիշ մշակույթի տողը, ասում պատերազմը, պարոն վարչապետ, ասում էլ ինչ ենք պատերազմում, եթե մենք մշակույթի խնդիր չունենք պահպանելու. Ես կարծում եմ նաև բանակում մշակույթը պարտվեց. Յուրաքանչյուր զինվորի կյանք անկախ իր կրթական մակարդակից, անկախ նրանից որտեղից է նա եկել, ինչպես է խոսում հայերեն, Ռաֆի կարդացել է թե չի կարդացել, նույն արժեքն է մեր համար. Եվ քո երեխային սպանում են, դու ասում ես, ես պատրաստ չէի իրեն պաշտպանելու. Բայց չէ, որ 30 տարի շարունակ քեզ ասում են, որ քեզ ուզում են սպանել. Չեն թաքցրել. Պատերազմը հաշվարկ է. Սթափ հաշվարկ է. Նախագծի ամբողջական տարբերակը հասանելի է լրատվականի և մուլտիմեդիա հարթակի բաժանորդներին։ Լրատվականի բաժանորդ դառնալը հեշտ է, մեծ ջանքեր չի պահանջում։ Այցելում եք լրատվական.am կայք, սեղմում եք կայքի աջ անկյունում գտնվող բաժանորդագրություն կոճակը, եթե արդեն գրանցվել եք եւ ունեք հաշիվ, հավաքում եք ձեր մուտք անունն ու գաղտնաբառը, այնուհետ սեղմում եք մուտք կոճակը։ Եթե դեռ գրանցված չեք, գրանցում հատվածում մուտքագրում եք ձեր գործող էլեկտրոնային փոստի հասցեն եւ հավաքում առնվազն 8-ինչ գաղտնաբառ, այն պետք է պարունակի թիվ եւ տառ։ Գաղտնաբառը նույնությամբ մուտքագրում եք կրկնել գաղտնաբառը վանդակում, սեղմում եք գրանցում կոճակը։ Եթե ամեն բան ճիշտ է, կբացվի հետևյալ էջը. Ես ունեմ բաժանորդագրային քարտ վանդակը, նվերքարտ ունեցողների համար է։ Վճարովի բովանդակության համար անհրաժեշտ է իջնել կայքի ներքևի հատված, ընտրում ենք համապատասխան փաթեթը և սեղմում գնել կոճակը։ Ծանոթանում ենք բաժանորդագրության պայմաններին և հաստատում, որ ծանոթացել ենք։ Ընտրում ենք վճարային համակարգը, միացնում կամ անջատում ենք հավելյալ գործողությունները ըստ անհրաժեշտության, սեղմում ենք վճարել կոճակը։ Ըստ վանդակների նկարագրության մուտքագրում ենք մեր բանկային տվյալները, անունը, ազգանունը, ինչպես գրված է բանկային քարտի վրա, քարտի վավերականության վերջնաժամկետը գրում ենք քարտի հակառակ կողմում գտնվող եռանիշ թիվը, չենք մոռանում նշել քարտի համարը։ Եվ վճարել։ Սեղմում ենք Send Password կոճակը։ Հաշված ռոպեների ընթացքում SMS հաղորդագրության միջոցով ձեր բանկից կստանաք մեկ անգամյա օգտագործման ծածկագիր։ Մուտքագրում այն,
սեղմում ենք submit։ Եվ ահա գրանցման հավաստիությունը։ Սեղմում ենք պահպանել։ Այս վանդակներում արդեն ըստ ձեր ցանկության կարող եք տվյալներ թողել նույնականացման համար։ Սեղմելով այս կոճակը, ձեր էլ-փոստի հասցեին կստանաք նամակ։ Բացեք այն և անցեք հղումով, որպեսզի համակարգը հաստատի ձեր էլեկտրոնային փոստի իսկությունը։ Մուտք ենք գործում համակարգ, հավաքում ենք մուտքանունը, գաղտնաբառը, մուտք։ Վերջ, դուք արդեն բաժանորդ եք, բարի դիտում։ Ձեր բաժանորդագրային վճարները ոչ միայն լրատվական ռադիոն դարձնում են ավելի քիչ կախված գովազդատուներից, այլ նաև խրախուսում են խոսքի ազատությունը մեր երկրում։